Բարի օր, հանրային ռադիոյի եթերում առանց տողատակի հաղորդաշարի հերթական թողարկումներ, ես Լևոն Սարդարյանն եմ, խոսել եւ խոսելու ենք խնդիրների մասին, որոնք հուզում են կամ պետք է հուզեն հասարակությանն։ Այսօր իմ զրուցակիցն է Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամեջանյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մամեջանյան, ձեր հրապարակած թվերով սկսենք երևի զրույցը։ Հունիսի 7-ից մինչ այս պահը վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացին միացել է 34 պատգամավոր։ Ընդ որում ձեր վերջին, այսպես ասեմ, ճեպազրույցներից մեկում ասել էիք, որ հիմա գերնպատակը, առաջնային նպատակը ավելի ճիշտ, այն է, որպեսզի անկախ պատգամավորները միանան այդ գործընթացին, անկախ պատգամավորներ ասելով նկատի ունենք Որևէ խմբակցությունում չներգրաված 4 պատգամավորներ։ 4 պատգամավորին, այսինքն Հովիկ Ղազարյան, Հակոբ Ասլանյան, Իշխան Զաքարյան, Գեղամ Նազարյան։ Բանակցություններ գնում են այդ ուղղությամբ։ Այո։ Եվ եթե որևէ բան հրապարակային հանրայնացնելու պլաններ ունենայիք, ասեի, բանակցություններ գնում են տարբեր ֆորմատներով, տարբեր ձևաչափերով։ Դուք ասացիք առաջնային նպատակ, ես եկեք սա ձևակերպեմ այս փուլում, որովհետև չէ, որևէ հակասություն չկա, բայց տրամաբանությունը հետևյալն է. առաջին փուլը դա անդիմության կոնսոլիդացիան էր, որը տևեց այն ժամանակահատվածը, որը դուք նշեցիք, հունիսի 7-ից մինչև սեպտեմբերի 26։ Հիմա մեր աշխատանքները ուղղված են 4 անկախ պատգամավորների ուղղությամբ, որից հետո արդեն լինելու է արդեն ԿՊ-ի նկատմամբ աշխատանքի փուլը։ Բացատրեմ բազմաթիվ պատճառներից մեկը այդ փուլայնության որն է, որովհետև գործիքակազմը յուրաքանչյուր կոնտինգենտի հետ աշխատանքի խիստ տարբեր է։ Բոլորս ենք հասկանում, որ այն գործիքակազմը, որը կիրառելի է լինելու ԿՊ-ի նկատմամբ, այն է հանրային ճնշում, բնականաբար կիրառելի չէր լինելու մեր գործընկերների նկատմամբ անդիմադիր մյուս խմբակցության եւ հույս ունեմ, որ կարիք չի լինի կիրառելու անկախ պատգամավորների նկատմամբ։ Սրանով է պայմանավորված փուլայնությունը, որը իմիջիայլոց բացարձակ չի նշանակում, որ այս կամ այն շոշափելու, այսպիսի ձևակերպում ընտրեմ, աշխատանքներ այլ ուղղություններով չեն արվում, պարզապես դեք ինձ շատ հաճախ է ընթացքում ասում են, այ տեսեք ԿՊ-ական այս կամ այն երեսփոխանը ասել է, որ ոչ մեկ չի միանա եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, ինչին ես միշտ պատասխանում եմ, այդպես էլ լինելու է, ավելին ասեմ, այն մարդը, որ այդ օրը երեկոյան ստորագրելու է կամ գուցե արդեն ստորագրել է իմպիչմենտի ձևաթղթի տակ, շատ հավանական է, որ դրանից մի քանի ժամ առաջ խոսի, որ ոչ մի դեպքում, ինչպես ես սիրում եմ ասել, ԿՊ-ում արշալույսները խաղաղ են, գիշերները կրքոտ են եւ այլն եւ այլն եւ այլն։ Դա նորմալ է, հաշվի առնելով այն ռեպրեսիվ մեխանիզմը, որը իշխանությունները կիրառում են այլախոհների նկատմամբ, մեզ շատ ավելի շատ հետաքրքրում է վերջնարդյունքը, այլ ոչ թե process-ը։ Ու չգիտեմ, այդ հարցը նախատեսել եք թե չէ, կապված ԿՊ-ականների հետ։ Ինձ բացարձակ մեկ է, թե ինչ մոտիվացիայով այս կամ այն ԿՊ-ականը կմիանա իմպիչմենտին։ Այսինքն դա կլինի հայրենասիրության պորտկում, գործած սխալների եւ դավաճանական հակապետական գործողությունների գիտակցում, թե ներթիմային խնդիրներ, սեփական շահ եւ այլն, բացարձակ միևնույնն է ինձ այդ ամեն ինչը, կարևոր է ստորագրել։ Հիմա տեսեք, մի քանի օր առաջ ինձ մոտ էստեղ հյուր էր պարոն Գավակոյանը քաղաքացիական պայմանագիր խմբակցությունից եւ պարոն Բակոյանը ձեզ ուղակի մեղադրեց ստախոսության համար, քանի որ դուք պնդել էիք, որ այս փուլից հետո երբ դուք անցնեք այս անկախ պատգամավորների հետ բանակցային փուլը, ձեզ կմիանան նաեւ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորների մի մասը գոնե առնվազն։ Պարոն Բակոյան հայտարարեց, որ դուք սուտ եք ասում եւ երիցս սուտ եք ասում 3 անգամ դա կրկնեց։ Հիմա քաղաքացիական պայմանագիր խմբակցության բոլոր համարյա պատգամավորների հետ, որոնց հետ ես խոսել եմ, ասել են նման բան որևէ մտքի ծայրով չի անցնում։ Դուք ինչի վրա եք, ես ուզում եմ հասկանալ։ Դե ես որովհետեւ ձեր հարցին պատասխանեցի մինչեւ ձեր հարցը տալը։ Եթե նկատի ունեք, չէ, եթե նկատի ունենք հանրային ճնշումը, հանրային ճնշում դեռ այդ նկատի ունեմ Բակոյանի ասածները։ Երբեք չես կարողանա, գիտեմ, երբեք չես կարողանալու ասել հանրային ելույթներից, թե այդ պատգամավորը ստորագրել է, թե չի ստորագրել։ Այդ մեկ։ Երկրորդը ես երբևէ նման բան չեմ ասել։
Բաքոյանին իր ոճով ես հարգելով ֆորմատը չեմ պատասխանի, կալիբրային տարբերություն էլ կա, բայց այնուամենայնիվ դրդապատճառները, ինչպես ես արդեն նշեցի, ինձ բացարձակ չեն հետաքրքրում։ Իրանք իրար մեջ շատ լուրջ խնդիրներ ունեն, որոնք նույնպես կարող են դառնալ impeachment-ին միանալու պատճառ։ Ես հիմա փոքրից գնում եմ դեպի հիմնական, պատճառներ։ Իրանք իրար մեջ ինչ ասես, չեն կարողանում կիսել սկսած փողից վերջացրած զեկույց հրապարակել, չհրապարակել եւ դրա վրա քաղաքական դիվիդենդներ աշխատել չաշխատելով, Սիմոնյան Քոչարյան, Սիմոնյան Սարգսյան եւ այլն կոնֆլիկտները, հաջորդ փուլը իրենք ունեցել են բավական պրոբլեմատիկ, ինչքան ուզում դա հերքեն համագումար ընտրություններով հանդերձ, որը իր խորը հետ կթողել է։ Հիմա մի 20 հոգով այսօր ստատուս կգրեն կամ ինտերվյուների կգնանք, ասեն որ սխալ է դա, բայց իրանք էլ գիտեն ու ամենակարևորը մենք էլ գիտենք։ Մենք հետագայում լավ է արդեն կարելի է բավական թափանցիկ էս ամենի մասին խոսել։ Հետագայում ընտրություններին ընդառաջ լինելու են շոշափելի քանակով մարդիկ, որոնք չեն հայտնվելու հաջորդ ցուցակում, որը նույնպես աշխատանքի ֆրոնտ է ստեղծում։ Հա, ես գիտեմ, որ ամեն մեկին Միջերպետկոմի տեղակալի խորհրդականի Փաշինյանը քանի խորհրդականներ ունի, 30-40, չգիտեմ արդեն։ Մի բան կգտնվի, բայց կլինեն մարդիկ, որոնք դրանից դժգոհ կլինեն։ Եվ նորից ամենակարևորը impeachment-ի գործընթացը, վարչապետի անվստահություն հայտնելու գործընթացը առանց հանրային լայն ճնշման հնարավոր չէ եւ դա է լինելու միակ եւ միակ չէ, բայց կարևորագույն զենքը կպայականներին մոտիվացնելու համար։ Գիտեք, այս ընթացքում ինձ հարցեր, եթե չեմ սխալվում, նույնիսկ ձեր տաղավարում, ինձ շատ են տվել, իսկ ինչպես եք բանակցելու կպայականների հետ։ Ես միշտ նույն պատասխանն եմ տալիս։ Ես սովոր եմ բանակցել ուժի դիրքերից։ Իսկ ուժ մեզ կարող է տալ բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կոնսոլիդացիան։ Շատ էական էր ամսի 26-ի լսումները, որովհետև ամսի 26-ի լսումներով ուժ, բայց նուշ Հայաստանի Հանրապետության խորհրդարանական եւ արտախորհրդարանական հիմնական դերակատարները եկան այն համաձայնության եւ արձանագրեցին, որ impeachment-ը այս պահին հնարավոր եւ իրատեսական միակ տարբերակն է վարչապետին իշխանապողության համար։ Գիտեք, այսպես ձևակերպեմ, առանց դրա ակնկալել, որ կլինի լայն հանրային կոնսոլիդացիա, շատ նաիվ կլիներ, որովհետև հանրությունը խելացի է, խելամիտ է, խոհեմ է եւ կասեր ուզում եք դուք գոնե դուք իրար մեջ մի հատ հասկացեք, հետո մեզ դիմեք։ Մենք իրար մեջ իրար հասկացել ենք։ Դժվար մի քանի ամսվա ընթացքում, բայց հասկացել ենք։ Եվ ես վստահ եմ, որ օրակարգի արկայության պարագայում, իսկ այս պահին impeachment-ի օրակարգը միակ ներքաղաքական օրակարգն է իմ կարծիքով, ակնկալել, հայցել, խնդրել հանրությանը կոնսոլիդացիա լրիվ իրատեսական է։ Գործիքակազմը կա, այդ ամենը մենք տարբեր ձևերով այն ամենը ինչ այսօր եղել է եւ նոր գործիքակազմով մենք պատրաստ ենք արդեն հաջորդ փուլում մեր հանրությունը դա կտեսնի, իսկ ավելի կարեւոր է ոչ թե միայն կտեսնի, այլ նաեւ մասնակից կդառնա։ Պարոն Մամեջանյան, չեք կարծում, որ մի քիչ ակնկալիքները ամենայն դեպս այն որ դուք մատուցում եք չափազանցված են, ինչի համար եմ ես հարցը այդպես ձևակերպում, որովհետև տեսեք 2020 թվական, 2021 թվական, կարելի թվարկել 2023 թվական արդեն սրբազան շարժում, ըստ էության ինքը չբերեցին այս բոլորը, ընդ որում 2021-ը առավելապես, հա, հատկապես 2021-ը, չբերեցին այն կոնսոլիդացիային, որը հնարավորություն կտար հասնել իշխանափոխության։ Հիմա տեսեք, ունենք երկու խորհրդարանական խմբակցություն, պատիվ ունեմ, որը նախաձեռնել է այս գործընթացը, Հայաստան դաշինքը, որը միացել է արդեն այս գործընթացի եւ այսպես պայմանական ասած Ղազարյան-Մալյան դուետ, հա, կներեք, հա, այսպես եմ ասում, դա անհարգալից վերաբերում չի, ուղղակի երկար չթվարկեմ։ Հիմա այս ամբողջ ցուցակը, որ ես ասացի, դուք Հայաստան դաշինքը եւ այն դուետը այդ ինչի հաշվին, հա, ինչի հաշվին պիտի կոնսոլիդացիա ապահովեք այն դեպքում, երբ ձեզ ըստ էության այս դրա համար էլ մեղադրում են, ասեմ ինչի համար, որ դուք ամեն ինչ անում եք, որպեսզի իշխանությունը մնա նախկիններ, ներկաներ, խաղի շրջանակում։ Շատ լավ։ Նախ
պարոն Ղազարյանը եւ պարոն Մալյանը միասին նախաձեռնություն ունեն, որը կոչվում է «Արթ ունենք», այնպես որ կարող եք այդ ձևակերպում ընտրել։ Մի փոքր ճշգրտում մտցնեմ նաեւ ձեր ներածականի մեջ, բացարձակ որևէ մեկին չթվա, որ պատասխանատվությունից խուսափել է, իմպիչմենտի գործընթացի քաղաքական պատասխանատվությունը կրում է հանրապետական կուսակցությունը եւ դրա խորհրդարանական խմբակցությունը, բայց ամեն դեպքում նախաձեռնել են գործընթացը «Արթ ունենք» շարժումը, մենք դրան, քանի որ падգամավորները պիտի դրանով զբաղվեն, մենք այն սկսել ենք, այսպես ասած։ Հիմա անդրադառնամ ձեր հարցին։ Նախ դուք սկզբում թվարկեցիք հիմնական մեծ փողոցային շարժումները այս տարիներին եղած։ Ձեզ նկատի չունեմ, բայց շատ հաճախ ԿՊԱ-ականներն են փորձում այդ թվարկումը անել, ներկայացնելու, որ տեսեք, ձեզ մոտ չի ստացվել։ Դա իմ համար պատիվ բառը երևի սխալ է օգտագործել, հպարտությունն էլ այդքան չէ, բայց ես այդ թվարկման ժամանակ իմ պայքարի ընկերների, պայքարի քույրերի եւ եղբայրների Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աչքերին նայելիս չեմ ամաչում։ 20 թվականին մենք բոլորս խոստացել ենք հեռացնել Փաշինյանին, անել դրա համար ամեն ինչ։ Փորձել ենք տարբեր տարբերակներով, ամենատարբեր։ Այդ շարժումներից յուրաքանչյուրը խիստ տարբերվում էր իր բնույթով, բովանդակությամբ եւ այլն եւ այլն։ Ասել, որ դրանք անարդյունք են անցել, համաձայն չեմ, դրանք ունեցել են իրենց արձանագրումները։ Հասել են դրանք իրենց վերջնական նպատակին, իհարկե ոչ։ Հիմա մի քանի արձանագրում անենք։ Ամեն հաջորդ շարժումը ավելի մարդաշատ էր, ավելի իմ կարծիքով ազդեցիկ էր, քան նախորդը։ Թեպետ շատ էին խոսում հիասթափությունների եւ այլն, եւ այդ բոլոր հիասթափությունները մենք ապրել ենք։ Բայց փաստը մնում է փաստ, ամեն հաջորդը ավելի առնվազն մարդաշատ էր, քան նախորդը։ Սա մեկ։ Երկրորդ, այս գործընթացի տարբերությունը նախորդներից կայանում է հետևալու։ Այստեղ ինքը օրակարգը հանդիսանում է, ես այդ բառը սկսել եմ վերջերս ատել, տրիգեր։ Այսինքն, եթե այն պարագաներում պատերազմում ծրագրավորված իմ խորին համոզման պարտությունը Նիկոլ Փաշինյանի երկրորդ դիմադրության պարագայում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը նշաձողը իջեցնելու մասին, Սրբազան պայքարի պարագայում Տավուշում 4 գյուղերի հանձնումը, սրանք էին տրիգերները, այստեղ ինքը օրակարգն է տրիգեր հանդիսանում։ Ես չունեմ երաշխիք, որ դա հաջողելու է, բայց ես երբևէ չեմ ունեցել երաշխիքներ, նույնիսկ խենթ բան եմ ասում, երևի արդեն ոչ մեկ էլ չի հիշում, երբ որ ընկերներիս հետ 18 թվականին փողոցային պայքար էինք անում 20, 30, 40, 50, նայած երբ հոգով Փաշինյանի դեմ, մեծ հիշեք 18 թվականը էլի դա ինքնասպանություն էր։ Ու վստահեցնում եմ ձեզ, ինչ դրամադրվածությամբ նաստրոյ բառը շատ դժվար եմ հայերեն թարգմանում, մենք մոտենում ենք այդ բոլոր դեպքերին, հիմա էլ ենք նույն ձև մոտենալու։ Ունեմ արդյոք ես երաշխիք? Ոչ, իհարկե։ Մենք բոլորս աշխատելու ենք 100 եւ ավել տոկոսով, այո, իհարկե, որովհետեւ գիտեք, ես չեմ կարող հանդիպել փողոցում իմ պայքարի ընկերներին, որոնք ոստիկանական բռնության են ենթարկվել, բանտարկվել են, որոնց համար լուրջ խնդիրներ են առաջացել, առողջական խնդիրներ են որոշները ունեցել այդ շարժումների ընթացքում, ու ասել, գիտես ինչ, եղբայր, ես դες նստեցի ազգային ժողովի իմ կաբինետում, գցեցի, բռնեցի, ասեցի, լսի ոնց որ շանսեր եմ, տենց չգիտեմ, 40-60-ա կամ չգիտեմ, կլինի ինչ-որ մեկը որ ուրիշ թվեր կասի։ Ասցի դե լավ է, չէ, ոնց որ թե արի չփորձեմ։ Ես ազնիվ կլինեմ մենակ մի պարագայում, եթե ասեմ, եղբայր, ես շանսերին չէի նայում։ Մենք ունեինք գործիք, եւ այդ գործիքը փորձում ենք կիրառել։ Հավատում եմ ես դրան, իհարկե հավատում եմ, բայց շանսեր չեմ հաշվարկել։ Ուստի, այո, մեր ակնկալիքները շատ բարձր են։ Եթե մեր առաջարկը ընդունելի լինի մեր քաղաքացիների կողմից, իսկ ինչի պիտի ընդունելի լինի, որտեղ այս անգամ մենք տալիս ենք մի գործիք, որը 0 կախվածություն ունի Նիկոլ Փաշինյանի կմահաճույքից։ Այսինքն, այնպես չի որ պետք է հավաքվես 200,000 մարդով, ինքը կամ հրաժարական տա կամ չտա։ Դու մի շաբաթ փակած պահես Հայաստանի բոլոր հիմնական մայրուղիները, ինքը մտածի հրաժարական տա թե չտա։ Չէ, Նիկոլ Փաշինյանի դերակատարումը այս պատմության մեջ 0 է։ Այսինքն դու ճնշում ես գործադրում իր ֆրակցիայի վրա, իր ֆրակցիայից ստանում ես 18-19 նայած ոնց ստացվի անկախների հետ падգամավորի ձայներ ու ինքը հեռանում է, վերջ։
ու ինձ թվում է, որ սա շատ մեծ մրցակցային առավելություն է, ու կարծում եմ, որ մեր քաղաքացիները սա կգնահատեն։ Պարոն Մամեջյան, եթե գնանք հասարակական տրամադրվածությունների իմաստով այդ ուղղությամբ գնանք, նախկին ներկան չպատասխանեցի, հաջորդ հարցի մեջ պատասխան։ Հա, տեսեք, մի այսպեսի հետաքրքիր պատկեր ունենք։ Մենք ընդդիմությունը անդադ պնդում է, որ իշխանության վարկանիշը, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի վարկանիշը 2020-21-ի 18-ի համար 4-5 անգամ ընկել։ Այդ օբյեկտիվ իրականություն է։ Դա ցույց է տալիս ցանկացած սոցիոլոգիական նորմալ հարցում։ Ոչ պարոն Քոչարյանի պատվիրած հարցումը, որը հիմա, բայց դրա հետ մեկտեղ մի այդքան էլ ընկել է ընդդիմության վարկանիշը, այսինքն այնպես չի, որ այնտեղ իջավ, այստեղ բարձրացավ, այսինքն գետնին ընկածել այդ վարկանիշը ընդդիմությունը գնաց վերցրեց։ Հիմա այսպես թե այնպես իշխող կուսակցության, իշխող քաղաքական ուժի վարկանիշը անգամներով ավելի բարձր է, քան ձեր օրինակ երկու քաղաքական ուժի վարկանիշը միասին վերցրած։ Հիմա այդ պայմաններում դուք ինչպես եք կարողանալու համոզել մարդկանց դուրս գալ փողոց։ Նախ բավական երկարալու պատասխանը կներառեմ նաև այդ նախկին ներկայի պատմությունը։ Ու երկու հատվածով կլինի։ Նախ էլեկտորալ վարկանիշ հասկացությունը եւ կոնսոլիդացիոն վարկանիշը փողոց դուրս գալու դրանք միանշանակ չեն։ 1. Երկրորդ, ես չեմ համաձայնի ձեր հետ, ավելի ոչ թե չեմ համաձայնել, մինչև վերջ չեք ասում, ըստ հարցումների մեծամասնության, եթե դու գումարում ես իրար բոլոր ռադիկալ ընդդիմադիր քաղաքական միավորների վարկանիշները, դա ավելի բարձր է ստացվում, քան Փաշինյանի վարկանիշը, ըստ մի քանի առնվազն հարցումների։ Բայց դրանք գումարվում են իրար։ Դե պոստէլեկտորալ process-ի պարագայում դրանք գումարվում են, բայց նույնիսկ դա էլ չի էական։ Առհասարակ վարկանիշների մասին խոսելիս, երբ որ մենք նախ սկսում էինք այս գործընթացը, շատ հաճախ եթերից առանց եթերի մարդիկ ասում էին, դուք պատկերացնում եք, եթե ձախողի, ինչ վնաս կլինի հանրապետականի վարկանիշին։ Նախ ես այդպես չեմ համարում, որովհետև իմ համար ավելի պատվաբեր է, ինչպես ասեցի, ասել, որ գործիքը ունեցել ենք, փորձել ենք, չի ստացվել SSS պատճառներով, այլ ոչ թե ասել, տենց չփորձեցինք։ Իմ կարծիքով դա ավելի պատվաբեր է, դա մեկ։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետությունը օր-օրի բարիզբուն իմաստով փոքրանում է։ Երկար կարող են կպայականները հեքիաթներ պատմել Տավուշի գյուղերը Հայաստան չէին, բայց փաստացի 4 գյուղը հանվել, այնտեղ մարդիկ էին ապրում, սեփականության վկայականներ ունեին Հայաստանի պետության գերբով։ Հայաստանի պետությունից ըստ պաշտոնական տվյալների 242 կիլոմետր օկուպացած Ադրբեջանի կողմից ու որևէ տեսանելի բան չի արվում դա շտկելու համար, այդ թվում նաև կամ առաջին հերթին դիվանագիտական ուղղությամբ։ Ու տենդենսը հաշվի առնելով, կներեք, ոչ եթերային բառի համար ես մի տեսակ թքած ունեմ իմ վարկանիշի վրա։ Ոչ թե այն պատճառով, որ ինձ չի հետաքրքրում, թե մարդիկ իմ մասին ինչ են մտածում։ Իհարկե շատ հետաքրքրում է, շատ պետք է, շատ կարևոր է դա իմ համար, զուտ իմ գիտակցման համար կամ աշխատանքի համար, իրենց համոզելու, իրենց հետ կոմունիկացվելու համար, բայց այսինքն նստեմ մտածեմ, ասեմ, օրերից մի օր Աստված միար ասցեք կենտրոն վարչական շրջանի չափ Հայաստանի թիվ 1 քաղաքական գործիչն եմ, տղա եմ, այդ մի տեսակ ես չեմ էլ ուզում ընկալել, մտածել այդ ուղղությամբ, որտեվ դե ինչ վարկանիշներ։ Այսինքն մենք սովորական քաղաքական process-ի մեջ ենք, սովորական ընտրությունները առաջել, ես էլ դնեմ էլեկտորալ վարկանիշ հաշվեմ։ Չէ։ Վերադառնալով ու փոխկապակցելով, հա, նախկին ներկա դիսկուրսը, այդ անտերը ընդդիմություննափոխություն հասկացություն տեղի ունենում մի ձևով։ Օրինակ ինչպես տեղի ունեցավ 21-ի արտահերթի ժամանակ։ Խորհրդարանական երկու ընդդիմադիր խմբակցությունները այլևս չէին արտացոլում հանրային տրամադրությունները ընդդիմադիր հայացքներ ունեցող քաղաքացիների, հիմնական քաղաքական դիսկուրսը բացարձակ հեռու էր պարլամենտից, փողոցում էր, մեր ակցիաներում էր, այսպես ձևակերպենք, եւ դա շատ հեշտ արտացոլվեց, շատ վատ արտացոլվեց արդյունքը, որովհետեւ մենք չէինք գնում այն քանակությամբ ձայներ վաստակելու, բայց արտացոլվեց ընտրությունների արդյունքներով։
Դե իմ իշխանությունը նույն բանն է ասում։ Իշխանությունը նույն բան։ Չէ։ Իշխանությունը Իշխանությունը ասած Աստված իրաց։ Դիմացը չէ, դիմաց ընտրությունները ժողովրդին կորոշի։ Այդ առանձին պատմություն է, այդ իրանց բան, Գանձեն եւ այլն, այդ դիսկուրսին չեմ պատասխանելու։ Չէ, ես դրա մասին չեմ։ Հա, Գանձեն դրա համար հերթով ընդդիմադիրներին տանում փակում են, երևի այդ դրամաբանությունն է, պահում է, էլի 30-ից ավել կաբանտարկել մեր երկրում։ Ձերոնք բոլորը ազատ են։ Արմեն Աշոտյանը ազատության մեջ չի, դա հարաբերական ազատությունն է, խիստ հարաբերական ազատությունն է, մինչև այդ նախ 1.5 տարի նստել է, դրան էլ գումարած երևի գործադիր մարմնի 80%-ի վերական քրեական գործեր խորհրդի մոտ կեսի վրա շարքային անդամներին էլ ամեն օր ինչ որ անհանգստություն են պատճառում, այնպես որ դա նույնիսկ բանը քննարկելու չի։ Նախագահ Սարգսյանի նկատմամբ քրեական գործերի քանակն էլ չեմ ասում։ Բայց իմ ասածը հետեւյալն է, այդպիսի բան չկա, որ ասեն, գիտեք ինչ, դուք նախկին եք, ընդ որում ինձ հիացնում է, երբ որ ինձ ասում են նախկին եմ, ես երբ հասցրեցի նախկին դառնալ, չգիտեմ, բայց դա չի էական։ Ձեր քաղաքական ռեսուրսը թողեք, միջազգային կապերը թողեք, քարոզչական ռեսուրսը թողեք, մարդկային ռեսուրսը թողեք, բայց դուք գնացեք ու մենք այտենց հլտեսեք ինչ ենք անում։ Տղերք ջան, չէ։ Երբ որ հանրապետականը կոչ հանում այս կամ այն պատճառով, այս կամ այն առիթով հավաքվել փողոցում, հավաքվում է n քանակությամբ մարդ։ Երբ որ այս կամ այն քաղաքական ուժը նման կոչ անի եւ հավաքվի n+1, այն ժամանակ կերևա որ իրանք ավելի ուժեղ են, քան հանրապետական։ Այնպես որ այդ նախկին ներկա այդ իմ համար անհասկանալի թեզ է, որովհետև ԿՊ-ից падգամավոր Մելքոնյան Գագիկը, Քոչարյան Անդրանիկը, Խաչատուր Սուքիասյանը հաստատ ինձնից նախկին են, հաստատ։ Այնպես որ վերադառնալով ռեյտինգների մասին քննարկումներին, երբ 21 թվականի ընտրություններից հետո, ամփոփումից հետո ինձ լրագրողները հարցնում էին ինչպես կգնահատեք ընտրությունների արդյունքները, ես պատասխանում էի 0, որովհետև պատիվ ունեմ նպատակ չէր դնել ստանալ 14 մանդատ, ստացավ 7, ասեինք, դե մենք 50%-ով կատարեցինք մեր նպատակը։ Հանրապետականը պատիվ ունեմ նպատակ էր դրել հասնել իշխանափոխության, դա ինչ պատճառներով երկար կարելի է խոսել, չհաջողվեց, հետեւաբար մենք մեր նպատակին հասանք 0%-ով։ Մոտ նույն մոտեցումը հիմա մեր մոտ է։ Այնպես որ ռեյտինգը մեզ հետաքրքրում է բացառապես որպես գործիք կոմունիկացվելու մեր քաղաքացիների հետ եւ հենց այդ տրամաբանության մեջ շատ եմ խնդրում մեր քաղաքացիներին հետեւյալ մոտեցումը ունենալ։ Գիտեք, երևի կարևոր չի թե ով է ասում այդ ճշմարտությունը։ Գուցե էական չի, որ Մամեջանյան Հայկին կամ Աշոտյան Արմենին կամ Շարմազան Վեդիկին կարևոր չի։ Դուք այդքան էլ չեք սիրում։ Մեր ասածները ուղղակի կարելի է ստուգել, շատ հեշտ, շատ հեշտ, որովհետև դրանք բոլորը բաց փաստաթղթեր են, բաց ինֆորմացիա։ Ու գուցե այդքան էլ էական չի, թե ով դա ասեց, էականը ինչ ասեց։ Այնպես որ երբ որ գա ժամանակը արդեն փողոցային պայքարի փուլի, շատ խնդրում եմ դուրս գալ փողոց, ոչ թե որովհետև խնդրեց, հրավիրեց այսինչը կամ այնինչը, այլ որովհետև ոնց որ ճիշտ բաներ է ասում ու ոնց որ այդ ամեն ինչի դեմը պետք է առնել։ Պարոն Մամեջյան, բայց այնուհանդերձ եկեք ընդունենք, որ անկախ նրանից այս քաղաքական գործընթացը, որ դուք սկսել եք, ամեն ինչ հիմա գոնե ներքաղաքական դաշտում դասավորվում է կամ ընթանում է նախընտրական վերադասավորումների տրամաբանությամբ, հա։ Անկախ ամեն ինչից բնականաբար դուք աչքի առաջ ունեք, որ իմպիչմենտի գործընթացը կարող է չհաջողի, հետեւաբար պետք է պատրաստվել այնուհանդերձ խորհրդարանական գալիք հերթական ընտրություններին։ Երկրորդ նախագահի թիմը արդեն սկսել է լրջորեն նախապատրաստվել, եթե կհիշեք, նույնիսկ պարոն Քոչարյանը հայտարարություն արեց, որ իր ունեցած սոցիոլոգիական տվյալների հետազոտությունների համաձայն խորհրդարան անցնելու են իրենք կամ ինքը, անցնելու է Սամվել Կարապետյանի շուրջ ստեղծվող այդ մեծ ձևով շարժման ներկայացուցիչները կլինեն, այնտեղ երևի մեկ էլ իշխող քաղաքական ուժը կլինի ներկայացված խորհրդարան։ Մի հատ էլ հա կարող է երրորդ անցնի, դա էլ կարող է այն տարբերակով, որ հա միգուցե եւ այսպես դուք հաշվարկներում չկայի տեսակ։ Եկեք կետ առկետ մի քանի կարևոր կետերի պատասխան։ Կետ առաջին, իմպիչմենտի գործընթացը եւ ընտրությունները իրար հակադրել չի կարելի, որովհետեւ իմպիչմենտը
նախաձեռնվեր, չնախաձեռնվեր, ստացվի, չստացվի, ընտրությունները լինելու են։ Միևնույն։ Սա հերթական ընտրություն է, ոչ թե արտահերթ։ Այնպես որ այս process-ները իրար հետ չեն հակադրվում։ Այդ մեկ։ Երկրորդ ընտրություններին պատրաստվելու հետ կապված։ Ընտրություններին պետք է պատրաստվել նախորդ ընտրությունների հաջորդ օրվանից։ Եթե Հայաստանում կան քաղաքական գործիչներ կամ քաղաքական ուժեր, որ դրանից խաբար չէին կներեք խոսակցական բառի համար, ապա ասում եմ, տղաներ եւ աղջիկներ, ընտրություններին պետք է պատրաստվել նախորդ ընտրությունների հաջորդ օրվանից։ Հանրապետականը դա գիտի եւ մեր համար տենց ընտրությունների պատրաստվել հասկացությունը իհարկե գոյություն ունի, բայց համենայնպես մենք ունենք մեր գրասենյակները Հայաստանի բոլոր հիմնական բնակավայրերում կամ մի քանի բնակավայրից մի հատ սպասարկող, այսպես ասած, գրասենյակ, այնպես որ մենք նոր գրասենյակներ բացելու եւ այլն նմանօրինակ գործողությունների խնդիր չունենք։ Ամեն դեպքում Հայաստանում առաջին հասարակական միավորն է։ Հաջորդ կետը թե մենք պատրաստվում ենք ընտրությունների թե չէ։ Մենք նույնիսկ չենք էլ քննարկում մասնակցել ընտրություններին թե չէ, որովհետեւ մեկին չթվա, որ մենք քննարկել ենք, որոշում ունենք, բայց չենք ասում, չենք էլ քննարկել, որովհետեւ համաձայնեք այդքան էլ ազնիվ չէր լինի բոլորի հանդեպ անդադար խոսել impeachment-ի մասին, բայց տակից պատրաստվել ընտրությունների։ Մենք այդ ոչի սիրահարներ չենք, քաղաքական ցանկացած ուժ, եթե ձգտում է իշխանության, ինքը պետք է ժամանակին դուք էլ եք ասում, իշխանությունը պետք է ունենա պլան A, պլան B, պլան C, պլան D։ Հասնում եմ դրան։ Եվ մեր ամբողջ ռեսուրսը դրված է impeachment-ի պատրաստման ուղղությամբ։ Հանրապետականը ունակ է վազել եւ մարաթոն եւ սպրինտ։ Երբ որ գա ժամանակը մենք կունենանք այդ քննարկումը ընտրությունների հետ կապված ու կկայացնենք որոշում դրա մասին մեր քաղաքացիներին անպայման կտեղեկացնենք։ Վերջինը նախագահ Քոչարյանի ասուլիսի ժամանակ հնչեցրած մտքերի հետ կապված։ Ես սոցիոլոգ չեմ։ Իհարկե ես տիրապետում եմ որոշակի հրապարակված եւ չհրապարակված աշխատանքային սոցիոլոգիական հարցումների, որի վերաբերյալ վերլուծություններ անել ես այս պահին չեմ պատրաստվում։ Երկու մասով պատասխանեմ նախագահ Քոչարյանին։ Ենթադրում եմ, որ նախագահ Քոչարյանի կանխատեսումը այդ թվում նաև բխում է նրանից, որ հանրապետականը չի հայտարարել իր ընտրությունների մասնակցության մասին, ենթադրում եմ, մեկ, եւ երկրորդ արձանագրությունը ամեն դեպքում, եթե հանրապետականը որոշի մասնակցել խորհրդարանական ընտրություններին, մենք աշխատելու ենք, պայքարելու ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացու հավանության եւ ձայնի համար, այլ ոչ թե խորին հարգանքով նախագահ Քոչարյանի հավանության կամ ձայնի համար։ Ես չէի ակնկալում, որ այդ ասուլիսի ժամանակ լինելու է հանրապետականի քարոզ եւ բացարձակ զարմացած չեմ, որ այն չեմ լսել։ Այնուհանդերձ, քանի որ impeachment-ի գործընթացում ներգրաված եք եւ դուք եւ իրենք, այստեղ տեսեք Ռոբերտ Քոչարյանը այսպես մի տեսակ անտեսում է հանրապետականին հնարավոր դերակատարումը գալիք ընտրություններում։ Պարոն Ֆարմանյանը ձեր թիմակիցներից մի քանի օր առաջ հրապարակում արեց, որտեղ ըստ էության թվում էր թե գրված էր գործող իշխանության դեմ, բայց ավելի շատ ուղղված էր Ռոբերտ Քոչարյանի դեմ, այն տրամաբանությամբ, որ ըստ էության Ռոբերտ Քոչարյանին մեղադրեց պարոն Ֆարմանյանը նրա համար, որ առևտրի համաշխարհային կազմակերպությանը Հայաստանի Հանրապետությունը Ռոբերտ Քոչարյանի նախաձեռնությամբ եւ Թուրքիայի պահանջով միացել է Հայաստանի Հանրապետության գործող այն ոնց որ իշխանություններն են ասում դուք էլ իրոնիայով կրկնում եք իրական Հայաստանի սահմաններով։ Ну, իրական Հայաստանի իշխանությունների մի քիչ շատ փիլիսոփայական այնտեղ նագրուսկա իբր փիլիսոփայական ունի, բայց ես հարցը հասկացա։ Խոսքը գնում է նախ պարոն Ֆարմանյանի հետ մեր հարաբերությունները որևէ տրամաբանությամբ չնվազեցնելով, բայց պարոն Ֆարմանյանը հանրապետական կուսակցության անդամ չի։ Այդ մեկ, երկրորդ, տեսեք դուք եք ծիրից եք նայել այդ ստատուսը, ես մի քիչ այլ ծիրից եմ նայել։ Բոլորս ենք հիշում, թե ինչպես էր Հայաստանի ներքաղաքական դաշտում օգտագործվում Նազարբաևի նամակը, որը ինքը Նազարբաևի ընթերցած Ալիևի նամակը եւ այլն եւ այլն։ Ես այդ ստատուսը ավելի շատ կարդում եմ այն տեսանկյունից, թե նախագահ Սարգսյանը ինչպես էր պետական առաջնահերթությունները զատում սեփական իմիջից։ Կգա մի օր, երբ որ ես ակտիվ քաղաքականության մեջ ներգրաված չեմ լինի, մի քանի բան էլ ես կպատմեմ
թե ինչքան անկարևոր է նախագահ Սարգսյանի համար ոչ թե անկարևոր, ինչքան անգամներ է նախագահ Սարգսյանը սեփական իմիջի հաշվին ամորտիզացրել հանրապետականի կամ այլ քաղաքական գործիչների վայրի վերումները, բայց դա թողնենք հետագայի համար։ Տրամաբանությունը այդ գրառման իմ համար հետևյալն էր, որ իհարկե նախագահ Սարգսյանը կարող էր այդտեղ խոսել, բարձրագոչ ինչ-որ պատասխաններ տալ եւ այլն, բայց ինքը գիտեր, որ որոշումը արդեն կայացված է, որ հիմնական դերակատար Ռուսաստանի Դաշնությունը արդեն իսկ համաձայնություն տվել է եւ հաստատ ոչ Նազարբաևը, ոչ նախագահ Նազարբաևը, ոչ էլ նախագահ Լուկաշենկոն հաստատ դեմ չեն գնա։ Գուցե մի ելույթ ունենան, բայց հաստատ դեմ չեն գնա Ռուսաստանի Դաշնության նախագահի որոշմանը։ Իսկ Հայաստանի Հանրապետությանը օդ ու ջրի պես պետք էր այդ անդամակցությունը։ Օդ ու ջրի պես էր պետք։ Ու ամենաահավորը այն է, որ այն մարդիկ, որոնք այն ժամանակ ինչ որ հեքիաթներ էին պատմում, հիմա աշխատավարձ են ստանում, բարեկեցություն են ապահովում, ունեն ոստիկանություն, հանրային բարիքներ եւ այլն, այդ թվում նաեւ այդ որոշումների արդյունքում։ Ուստի այդ գրառումը իմ համար շատ ավելի շատ անգլերեն statesman են ասում։ Պետական գործչի մասին էր, քան ուղղված էր այս կամ այն քաղաքական գործին, իսկ թե ինչ նկատի ուներ ինքը պարոն Վարդանյանը իրենից հարցրեք։ Շնորհակալություն զրույցի համար։ Հիշեցնեմ այսօր իմ զրուցակիցն էր Ազգային ժողովի պատիվում եմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը, ես Լևոն Սարդարանն եմ, կհանդիպենք արդեն վաղը նույն ժամին, նույն վայրում, հաջողություն եւ համբերություն բոլորիս։